ինչ էինք պարտք մենք ինքներս մեզ, ոչ թե աշխարհը մեզ, այլ մենք ինքներս մեզ։ Եւ այդ փազլի պատկերը, որ մենք հիմա փորձում ենք հավաքել, այդ պատկերը ենթագիտակցական շերտերում պահպանվող, որ պիտի ստանանք, նորից վերականգնենք, ցույց տալու համար, որ մենք ունեցել ենք այս պատկերը եւ հիմա մենք այդ պատկերը բաժանել ենք փազլի կտորների եւ թողել ենք մեկը այստեղ, մեկը այնտեղ աշխարհի տարբեր ծայրերում, նպատակն էր հավաքելու եւ ստանալու այդ պատկերը եւ ժողովրդին ցույց տալու, որ սիրելի հայեր, եթե այդ փազլի կորցրած մասնիկները նորից բերենք, նորից դնենք իր տեղում, մենք կստանանք մի պատկեր, եւ այդ պատկերի մեջ դուք կտեսնեիք զորավոր մի պոտենցիալ, զորավոր մի պոտենցիալ մարդկության ստեղծման սկզբից, ակունքներից, հազարամյակների, այսպես պատմության եթե նայելով, զորավոր մի պոտենցիալ, որը պատառ-պատառ մեզնից, էլի եմ կրկնում, կամ տարան, կամ մենք ինքներս տվեցինք։